Վերակենդանացում կամ ռեանիմանիա անիմացիոնային փառատոնը տարիների ընթացքում սպասված տոն է դարձել մայրաքաղաքում։ Հայոց ցեղասպանության հիշատակման թեման առանցքային է ողջ փառատոնի համար։ Երկամյա ընդմիջումից հետո ռեանիմանիա փառատոնին են միացել պատկերապատումներ նվիրված ցեղասպանության 100-երորդ տարելիցին։ 7-րդ ռեանիմանիան 1200-ից ավելի մասնակցության հայտ է ստացել։ Մրցույթում ընդգրկվել են 184-ը։ Փառատոնային մեկ շաբաթվա ընթացքում մրցութային և արտամրցութային ծրագրերում կցուցադրվեն 420 ֆիլմեր։ Հայկական անիմացիոն 12 ֆիլմ կմասնակցի մրցույթին։ Փառատոնի հիմնադիր տնօրեն Վրեժ Քասունու խոսքով, ռեանիմանիայի հանդեպ տարեստարի աճում է նաև սփյուռքահայ կինոգործիչների հետաքրքրությունը։ Այս տարի մանավանդ նաև բացի մեր հայ երիտասարդների և հայ անիմատորների ստեղծագործություններից ունենք առնվազն 3 սփյուռքահայ, որոնք մասնակցում են, եթե թիվը չեմ սխալվում, որը նաև մեծ շարժում է սփյուռքահայերից նաև մասնակցելու և մաս կազմելու ռեանիմանիային, առավել ևս որ ունենք նաև սփյուռքահայ մասնակիցներ որպես ժյուրի և որպես մասնակից այսօր փառատոնում վարպետության դասընթացք վարելու համար։ Փառատոնի շրջանակում բացվեց ցուցահանդես, որտեղ ներկայացված են հայոց ցեղասպանության թեմայով լույս տեսած 12 գրքերի պատկերապատումներ։ Գրքերը հրատարակվել են եվրոպական հեղինակավոր հրատարակչություններում և մեծ պահանջարկ են ունեցել ողջ աշխարհում։ Նեմեսիս գործողություն, այս պատկերապատման հեղինակը ամերիկացի նկարիչ Հոյթ Սիլվան է։ Այն պատմում է հայոց ցեղասպանությունը վերապրած հայի Սողոմոն Թելերյանի մասին։ Ավանդույթի համաձայն փառատոնի ընթացքում կկայանան ֆիլմերի պրեմիերաներ։ Հայաստան կժամանեն համաշխարհային ճանաչում ունեցող անիմատորներ և ոլորտի անվանի ներկայացուցիչներ, որոնք նաև վարպետության դասեր կանցկացնեն։ Առնվազն 150-ից 200 մասնակից մեկ շաբաթվա ընթացքում անվճար վարպետության 10-ների մասնակցում։ Դա կարծում եմ բոլոր երիտասարդների համար և անիմացիոն ոլորտի համար մեծ դոն է։ I think that a festival like this gives to young Կարծում եմ, որ նմանատիպ փառատոները երիտասարդ ծննդին անիմացիայի մասին պատկերացում են տալիս, թե այսօր ինչ է կատարվում անկախ անիմացիոն աշխարհում։ Նմանատիպ ֆիլմերը միշտ չէ, որ հասանելի են համացանցում։ Այս փառատոնին մասնակցելու պատճառներից մեկն էլ այն է, որ ուզում եմ շատ բան իմանալ հայկական անիմացիայի մասին։ Մունե Լուսնի Պահապանը անիմացիոն ֆիլմը բացեց 7-րդ ռեանիմանիա Երևանի միջազգային անիմացիոն ֆիլմերի և պատկերապատման արվեստի փառատոնը։ Այն երևանյան պրեմիերա է և ընդգրկված է փառատոնի լիամետրաժ ֆիլմերի մրցույթում։ Մունեն փոքրիկ զվարճալի այծեմարդ է կախարդական աշխարհում։ Նա հակառակ իր ցանկությունների Լուսնի պաշտպանն է։ Նրա աշխատանքն է գիշեր բերել և հետևել երազների աշխարհին։ Տիեզերքի մասին այս ֆիլմը, որտեղ Արևը և Լուսինը պաշտպանվում են իրենց պահապանների կողմից, հիմնված է Բնուա Ֆիլիպոնի պատմության վրա։ Վերջինս համագործակցել է Ալեքսանդր Հեբոյանի հետ, ով եղել է երազի աշխատանքները ֆիլմի անիմատորը։ Կազմակերպիչների խոսքով 7-րդ անիմացիոն փառատոնը նպատակ ունի խթանել անիմացիոն արվեստի զարգացումը և կրթել միջազգային մակարդակի անիմատորների նոր սերունդ։ Այս տարվանից ռեանիմանիայում նոր ավանդույթ է ձևավորվում։ Այսուհետև ամեն տարի փառատոնի կրթաթոշակով 18-ից 26 տարեկան 2 ուսանող կվերապատրաստվեն Ֆրանսիայի Անգուլեմ քաղաքի MK անիմացիոն տեխնոլոգիաների դպրոցում։ Մարի Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։